Ուզում եմ հիշեցնել, որ իմ հյուրն է 23-ամյա երիտասարդ Դուդուկա Հարարտավաստ Թաթևոսյանը, որի նվաճումների մասին մենք դեռևս կխոսենք։ Հարարտավաստ, ելնելով այն կատարումից, որ այժմ հնչեց, ես պիտի ասեմ, որ իմ պարզ դատողությամբ դու փորձել ես կամ արդեն կոտրել ես ու մեզ համար ավանդական ինչ-որ կանոններից դուրս ելնելով, Դուդուկը փորձել ես ներկայացնել բոլորին այլ կերպ։ Դու նաև մոտեցել ես դասական ստեղծագործություններին, որոնք ինչ այդ գրված են եղել միայն ջութակի, չգիտեմ, թավ ջութակի, երգեհոնի և այլ նվագարանների համար, իսկ դու համարձակվել ես Դուդուկով այն ներկայացնել։ Որտեղից այդ համարձակությունը քո մեջ, ինչպես կարողացար այդ մեր ավանդական մտածողության մեջ նոր մի երանգ մտցնել, որը կարող է իրականացնել Դուդուկը։ Գիտեք, նախ սկզբից սկսեմ, ինձ համար մեծ պատիվ է ներկայացնել նման ստեղծագործություններ և նման մարդկանց ստեղծած ստեղծագործությունները, դա մեծ պատասխանատվություն է դիպչելու նման կարգի գործերի, որոնք ներկայացնում են մի ողջ ազգի պատկանելություն, չեմ վախենում բառից։ Գիտեք, նախքան դա անելը ես գիտակցել եմ հստակ, որ պետք է կատարել Դուդուկին հարիր կատարումները իրեն տեսակի, իրեն կոպիտ ասած համոհոտի մեջ, և հետո ունենալ համարձակություն, ունենալ համապատասխան կրթություն, համարձակություն, որ դիպչեն նման տեսակի գոհարներին։ Լինելու նման մարդկանց ուսանող աշակերտ, փորձել եմ նման բան անել խորհրդակցելով մեծերի հետ, խորհրդակցելով լուրջ երաժիշտների հետ անելուց առաջ, իրենց կողմից ստացել եմ քաջալերական խոսքեր և փորձել եմ կատարել այդ ամենը։ Այս ստեղծագործությունով ես ներկայացել եմ Հանրապետական մրցույթին, երկրորդ փուլին արդեն, սա երկրորդ կատարումն էր իմ, և ստացել եմ ժյուրիի բարձրագույն գնահատականը և դարձել եմ դափնեկիր Հանրապետական մրցույթում։ Ուստի այդ ուղին, այդ ճյուղը, երաժշտական այդ ճյուղը ես երբեք չեմ ուզում ընդհատել, կլինեն Դուդուկի ավանդական տեսակի մեջ հոլովակներ, կատարումներ, բայց այս ճյուղը երբեք չեմ։ Եվ սա կլինի բոլորովին նորություն ամբողջ աշխարհի մակարդակով։ Եթե չեմ անում, որ լինի նորություն, այսպես արհեստական հնչի, դա անում եմ իմ հոգուց է գալիս, ամուր կանգնած եմ մեր դավանանքին և հպարտ եմ, որ ես հայ եմ և քրիստոնյա հայ եմ, ու նման գործերն էլ մեծ պատասխանատվություն է կատարել։ Շատ ուրախ եմ, սիրելի Հարարտավաստ, և գիտեմ, որ ամեն մի քո պատասխանից հետո ինչքան ավելի շատ է քեզ հանդիսատեսը սիրում, հարազատի նման։ Դու նաև համարձակվել ես մոտենալ Բախի, Մոցարտի, Պագանինի, ես կարծում եմ քեզ այդ հարցազրույցից հատվածներ նրանց ստեղծագործություն, ինչպես մշակել ես երաժշտական առումով թավջութակի հետ, այսպես համաստեղությունը Դուդուկի, այլ նաև համարձակությունը ունեցել նաև երգեհոնային, այսպես տարբերակի մոտենալ։ Մշակել երբեք չի կարող լինել նման մեծերի գործերը մշակել, նման մեծերի գործերը պետք է նվագել և շատ զգուշությամբ, մեծ պատասխանատվությամբ։ Մշակել երբեք ինձ թույլ չեմ տա մշակել, ես շատ փոքր երաժիշտ եմ, որ դիպչեմ այդպես նման մարդկան ստեղծագործություններին։ Միտք ունեի Դուդուկով նվագել այնպիսի գործեր, որոնք ջութակի համար էին գրված, դաշնամուրի համար և ավելի դասական գործիքների համար։ Միտքը իմն էր, ճիշտ ասած իմ դասախոսները և իմ վարպետս անգամ նա էր ասում, որ չի լինի նման բան, ես փորձեցի անել դա։ Հիմա երազանք ունեմ, որ այս վերոնշյալ գործերով ունենամ մենահամերգ Դուդուկի կատարումներից հետո, Դուդուկի ավանդական կատարումներից հետո ունենամ մենահամերգ, որտեղ կներկայացնեմ դասական գործերը, աշխատանքը արվում է, դա մեծ պատասխանատվություն է ինձ վրա կատարելը, հուսամ, որ կլինի։ Այդ պահին իմ սեղանը զարդարում են քո մրցանակները և դիպլոմները և նաև մեդալները, որոնք 4-ն են, կներեք աղմուկի համար, բայց ուզում եմ անպայման ձեզ ցույց տալ 3 ոսկյա և 1 արծաթյա այս մեդալները, որին արժանացել է մեր հյուրը երիտասարդ Հարարտավաստ Թաթևոսյանը, և որպեսի այն հենց այնպես սեղանին չմնա, պիտի խնդրեմ, որպեսի նա մի փոքր մեզ նաև ներկայացին, թե սրանք ինչ մրցանակներ են աշխարի
Այստեղ ստացել եմ համաշխարհային մրցույթում Champion of the World ունենալով 3 ոսկի 1 արծաթե եւ իմ կատարման մեջ տարիքային խմբում համարվել եմ աշխարհի չեմպիոն։ Շատ ուրախ եմ։ Եվ եթե կարելի է, ասա քո դիպլոմն է, որ քո գերազանց ուրեմն ավարտել Երևանի պետական կոնսերվատորիան գերազանցությամբ։ Ահա այսպիսին է դիպլոմը, նրանք ովքեր չեն տեսել, կարող են նաև դա տեսնել, հայկական գերբն է հայոց վրան և այս դիպլոմին արժանացել է մեր սիրելի Արտավազդը և սա ևս արժանի է շնորհավորանքի։